Ով հոգրիկ, քեզի գսեմ ոտքի ել, անուն հոր և որդվո և ոգույն սրբո, ամեն։ Այսօրվա ավետարանը, որ լսեցիք սիրելի հավատացյալներ քիչ առաջ, գսկսի հետևյալ խոսքով։ Եվ միշտ Հիսուս խոսեր, մեկը եկավ և ըսավ, մի նեղացներ վարդապետը աղջիկը մեռավ։ Այս խոսքը և այս լուրը չեն կրնար լավ հասկանալ, եթե չընթերցենք նախորդ համարները այդ նույն հատվածին Ղուկաս ավետարանիչի 8-րդ գլուխեն։ Ով եկավ և որուն ըսավ, որ աղջիկդ մեռավ։ Այստեղ խոսքը Հայրոսի մասին է։ Իսկ ով էր Հայրոս, հրյա Երևելի, ժողովի անդամ, պատասխանատու մարդ։ Եկած էր զունգի Քրիստոսի առջև, աղաչելով, որ հետ երթա իր դուն, իր հիվանդ 12 տարեկան աղջկան վրա ձեռ կտնե և առողջացնե։ Պատկերացուցեք, հրյա իշխանավորը, փարիսեցիներու, տբիրներու հսկողության տակ գտնվող Քրիստոսի ամեն շարժում և ամեն խոսքի հետապնդողներուն առջև այդ հրյա պատասխանատուն, որ հավատաց Քրիստոսի, իր բարձունքեն իջավ, խոնարեցավ, զունգի եկավ Քրիստոսի ոտքերուն, գաղաչեն քեզի վարդապետ, և որ աղջիկս առողջացուր։ Այդ խոսքի մեջ էր, դակավին չեր ավարտած, Հիսուս ընթացք արավ դեպի Այրոսի տունը։ Մյուս կողմեն, ամբողջը որ կսպասեր Քրիստոսի, որ Գալիլեո արևելյան կողմերեն եկավ դեպի արևմտյան կողմը, համախմբված իրեն կսպասեին, լսած էին իր գործերու մասին, սկսավ իր ետևեն երթալ։ Այդ ամբողջի մեջ կգտնվեր 12 տարի է ի վեր արունահոսութենե դարաբող կինը։ Իր ամբողջ ունեցվածքը վատնած բժիշկներու և ոչ մեկ բանով օգտված։ Ինք իր մտքի մեջ, իր հոգու մեջ ուներ այս համոզումը. եթե ես մոտենամ և վարդապետի հագուստին քրանցքին տնամ, կառողջանամ։ Եվ կրկին անգամ պատկերացուցեք։ Գինը իր այդ վիճակով հրյա միջավայրի մեջ բիղծ էր։ Եվ իրեն օրենքը կարգել էր, որ ինքը ովևէ մեկուն հետ շփում ունենալ։ Պետք է առանձնանալ, ոչ մի բան ինչ տպքեր, որովհետև ինչ որ տպքեր, ինչ բանի որ տպքեր, բիղծ պիտի համարվեր։ Առավել ևս իր գրոնք իրեն կարգել էր, որ ինքը մարգարեի մոտենալ։ Բայց ինքը կրկին անգամ դիմադրեց այդ ամբողջ օրենքը, անդեսեց այդ ամբողջ օրենքը և մոտեցավ ու տվավ Քրիստոսի ու վարգյանին առողջացավ։ Հիսուս կանգ առավ և հարցուց իր շուրջիներին, ով տվավ ինձի։ Պետրոս ըսավ Հիսուս, դեր, վարդապետ, ամբողջը գհրե ու գհրմշտկե, բարձ է որ մեկը քեզի պիտի տպնա։ Հիսուս պատասխանեց ասելով ոչ, իսկ մե ուժմը դուրս եկավ։ Եվ շուրջը նայելով այս գինը չգտավ ոչ մեկ միջոց փախելու, թաքնվելու, այլ զունգի եկավ վարդապետի դիմաց և պատմեց իր ամբողջ եղերությունը, իր ցավը, իր դարաբանքը, իր ափսոսանքը, իր դիմադրությունը, իր հույսը, իր հավատքը։ Օրենքով զինք պետք է դատապարտեին, պիտի մեղադրեին ամենամեղմ ձևով ասած, բայց Հիսուս տեսնելով իր հավատքը, իրեն ասավ, քաջալերվե աղջիկս, հավատքդ քեզ բուժեց,
կնա խաղաղությամբ։ Ուր երթար։ Այդ մեծ շնորհքին արժանացողը ուր երթար։ Չեր գրնար ցկել Հիսուս եւ երթար իր կյանքը ապրի։ Պիտի հետևեր իրեն, պիտի դառնար իրեններեն։ Եվ Հիսուս այս խոցակցության մեջ էր գնոջ հետ, եկավ Հայրոսի դունեն իր ծառաներեն մեկը եւ ըսավ իրեն գպավե վարտաբեդը նեղացնես աղջիկը մեռավ։ Եվ Հիսուս ամիջապես դերացավ այդ պահին, դարձավ Հայրոսի եւ ըսավ. մի վախնար, միայն հավատա, աղջիկը մեռած չէ։ Ու գնաց հետ իր դունը, դուն մտնելով տեսավ այնտեղ հավաքված ժողովուրդը, լալագանները, ողբական մթնոլորտը, սա ինչու գուլակ, աղջիկը մեռած չէ, քնացած է, գննջե, բոլորը գիտեին, որ աղջիկը մեռած էր, վարտաբեդը նույնիսկ գիտեր, որ աղջիկը մեռած էր, բայց իրեն համար այդ մահը հասկանալի ըմբռնելի մահը չէր, ննջել էր, բոլոր այդ ամբողջը դուրս հանեց, դեղ չունեին այդտեղ, թերահավատները, լալագանները, ողբերգություն սարկողները դեղ չունեին այդտեղ։ Իր երեք պահաբան հրեշտակները, Պետրոս, Հովհաննես, Հակոբոս, աղջկան հայրն ու մայրը մտան ներսը։ Մեր Տերը իր գենարար ձեռքը երկարեց, ըսելով ով փոքրիկ, ոտքի է, եւ հոգին դարձավ, եւ աղջիկը արթնցավ, թելադրեց ծնողքին դվեք որ ուտե։ 12 տարեկան էր աղջիկը եւ 12 տարի էր այդ գնոջ դարաբանկը։ 12 տարեկանը սիրելի հավատացյալներ հրյա ժողովրդի մեջ այդ օրերուն կհամարվեր այդ աղջիկը պատրաստ կյանք բարգեւելու մայրանալու։ Եվ 12 տարի է ի վեր այդ գինը գդարաբեր եւ զրկված էր մայրական շնորհքը ըսկացումը ապրել են։ Եվ ահավասիկ մեր Տերը իր կթարած հայացքովը անոր բուժում բարգեւեց, որը հրյաներու նկատմամբ ցախորտության օրինակ էին, այն որ իր ակսապերության մեջ հարվածված էր, զրկված էր զավակ բարգեւել է, իրեն բարգեւեց այդ շնորհքը եւ այն որ կյանք պիտի բարգեւեր մեռավ եւ գրքին իրեն կյանք բարգեւեց, որ իր կյանքը շարունակե եւ վայելե մայրության բարգեւը ու շնորհքը։ Շատ խոսք ունի այս արագը մեզի փոխանցելու։ Մեկնիշները գսեն, որ այս երկու կիները գնամանին եկեղեցվո եւ Քրիստոսի ըրածը հարության արաբոտյան գդարած արարքն է։ Կյանք բարգեւելու։ Արդյոք եկեղեցին կյանք չբարգեւե։ Արդյոք մեր հավատացյալները վերստին չեն ծնիր մգրդության ավազանեն։ Այո, հավատացյալը երկրորդ անգամ գծնի եկեղեցվո կյանքեն, եկեղեցվո արգանտեն, եկեղեցվո մգրդարանի ավազանեն եւ եկեղեցի զինքը գծունուցանե Քրիստոսով, Քրիստոսի կյանքով, Քրիստոսի մարմնով։ Եվ այսպեսով մեր Տերը ապացուցեց, որ ինք կյանքի Աստված է եւ ոչ թե մահու։ Ժողովոց գիրքի մեջ գսվի, որ Աստված մահը չստեղծեց։ Աստված կյանքի կողմն է եւ Քրիստոսի հավատացողները կյանքի հավատացողներ են։ Ադոր համար քրիստոնյան մգրդյալը չի մեռնի, գննջե հարության հույսով։ Եվ այսօր վար օրինակները գուկայե մեզի գսե, լսե ով հավատացյալ Քրիստոսի հարության արավոտյան գանչը, լսե եւ հավատա, որ դու
իրավունք չունիս դեպի մահ թեքվելու։ Քու կյանքդ, քու ուղղությունդ, քու ընթացքդ նույնիսկ հետ մահու Քրիստոսով կյանք է։ Հավատքդ ունեցիր, հավատքդ բահիր, եւ ագանջդ միշտ բաց, եւ լսե գենարար խոսքը, ներված են մեղքերդ, հավատքդ քեզ ուժեց, հավատքդ քեզի կյանք բարգեւեց։ Այդ նույն հավատքը եւ նույն այդ հարության բարգեւն է, որ այսօր կշարունակե եկեղեցին տալ մեզ յուրաքանչյուրին։ Մնացեք հավատքի մեջ սիրելի հավատացյալներ եւ ագանջ տվեք երկնային վարտաբեդի պատկամին, կանչին եւ պիտի մնաք հավատքի մեջ ու պիտի մնաք կյանքի մեջ հիմա եւ հանդերձյալին, որով լակ օրդյալ հավիտյանս հավիտենից ամեն։